Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Հրաչյա Կապլանյանի անվան թատրոնի դերասան ռեժիսոր Արա Գևորքյանին։ Շնորհակալություն, պարոն Գևորքյան, մեր հրավերջին արժանապատվությունը։ Շնորհավորում ենք ձեզ։ Տեղի ունեցավ Աստրովսկի Fest 3 փառատոնը, որտեղ դուք դիպլոմ ստացաք։ Կմանրամասնեք։ Այո, իհարկե։ Շնորհակալություն, սիրելին ունեմ։ Այս ներկայացումը Չեխովի ծխախոտի վնասի մասին ստեղծվել է 2014 թվականին եւ այդ թվականից հենց առաջին պրեմիերայից, պրեմիերայի օրից, հենց առաջին օրվանից ես այսպես, չգիտեմ, թութութու աչքով չտամ ինքսինս, անթադ հրավերներ եմ ստանում եւ բարեբախտաբար մասնակցում եմ տարբեր միջազգային փառատոններին եւ ներկայացումը ամեն յուրաքանչյուր փառատոնի ներկայացնելով ինքնաթա ձևափոխումը շատ հետաքրքիր բան է տեղի ունենում իմ կենսագրության մեջ եւ ես այս մասին կուզենայի խոսել։ Սովորաբար մարդիկ կան, ռեժիսորներ կան, ներկայացումը ոնց որ եղել է, այդպես աշխատում են պահպանել, բայց ես չգիտեմ ինչի, անկախ է ստացվում այս ներկայացումը ձնագնդիկի նման, ուչու փոքրիկ ձնագնդիկ գնալով ներկայացումից ներկայացում մեծացավ, այսինքն լրացումներ մեջ մտավ, տարբեր իմպրովիզացիաներ ամեն ներկայացման մեջ, ես անթադ փորձում էի հասկանալ ինչ կա, ավելացնում էի, ինչ կարելի անել, ինչ ավել է, պակասեցնում էի, մի խոսքով այսպես մասնակցելով տարբեր փառատոններին մի խոսքով փոխվել է ներկայացումը եւ այն աստիճան, որ նույնիսկ երկրորդ գործով անձն ավելացել։ Այստեղ իմ տղան է խաղում նաեւ, որտեղ մասնակցեցի Աստրովսկի Fest փառատոնին եւ այսպես միտքը ղացավ, որ ինչու՞ չէ, տղաս արդեն մեծացավ, որը գիտարի երաժշտական դպրոցում է սովորում եւ քանի որ այնտեղ տեղ կա, որտեվ դասախոսությունը նյուխինը կարդում է հենց երաժշտական դպրոցում, որը պատկանում է կնոջը, եւ ինչու՞ չէ, մտածեցի, որ հերթական ուսանողն է եկել եւ այդ ընթացքում տղաս նվագում է Բախի Բուրեն հայտնի ստեղծագործությունը եւ շատ հետաքրքիր է, եւ դա այդ ձևով, այդ ձևաչափով մենք հանդես եկանք Կինեշմայի Ռուսաստանի Դաշնության հրաշալի մի հատ քաղաքեր Աստրովսկի Fest փառատոնում։ Գիտեք, հետաքրքիր է, գործող անձը ծխախոտ, ծխող մարդը դասախոսություն է կարդում ծխախոտի վնասակարության մասին, դա էլ փիլիսոփայությունն է ընկած այդ հիմքում, Չեխովի այդ համանուն պիեսում, իվ կնոջ այդ վերաբերմունքը ամուսնու, ի՞նչ եք կարծում, դրանով ի՞նչ էր ուզում ասել Չեխովը։ Ընդհանրապես Անտոն Պավլովիչ Չեխովը հրաշալի մի այդ անձնավորը, մի, չգիտեմ, ամենա ինձ համար խորհրդավոր, հետաքրքիր, անընդհատ չսպառվող հեղինակ է։ Ես ցանկություն եմ անդրադառնալու դա ապագայում, նորից իր ստեղծագործություններին, ավելի մասշտաբային ստեղծագործություններին դա ապագայում, բայց իր ստեղծագործությունները կարդալով, դիտելով ներկայացումներ, ֆիլմեր, անընդհատ շերտեր ես գտնում, շերտեր, որը ասպառ է։ Տվյալ ստեղծագործություն ծխախոտի վնասի, դայք ինչ արել Անտոն Պավլովիչ, այո, ծխախոտի վնասի մասին է խոսում մարդը, հերթական իր դասախոսությունն է։ Նա ասում է ընդ որ անցյալ անգամ ես մեծ հաջողություն ունեցավ իմ դասախոսությունը, որոշ միջատների վնասակարության մասին եմ խոսում։ Հարցը այստեղ ծխախոտի վնասի մասին չի, ուղղակի իրավիճակն է, մարդը այդ իրավիճակում է հայտնվել, բայց այդ իրավիճակը օգտագործելով սկսում է խոսել իր մասին։ Ընդհանրապես 20-րդ դարի սկզբում ռուս թե համաշխարհային եւ մեր հայ դասականները կենտրոնացրել էին անհատի վրա։ Եվ երևի այդ տարիներին սպառնալիքը կար առաջին համաշխարհային պատերազմի, մարդուն վերացնում էին, արժեքներ, ոնց որ հիմա է կատարում, ենք էլ աստված ոչ անի, բայց չգիտեմ, ասենց ինչ որ դարա փոխվել, աստված ոչ անի, բայց մենք տեսնում ենք ինչ արհավիրքներ եղավ, կենտրոնացել էին անհատի վրա, անհատի, անհատա պաշտության, մարդու, չէ՞ որ
մարդը յուրաքանչյուրս այս ամբողջ դիզերքում ինչ որ մի արժեք ունենք եւ վերացնելով ենք այդ հարցը չենք լծում ենք ընկած ենք փակուղու մեջ եւ այս հրաշալի գրողները կենտրոնացնում են այդ մարդկանց պրոբլեմների մասին եւ այս նյուխինը նայեք ինչ հետա ինքը հումոր կա մեջը ծիծաղ կա լաց կա տրագիկոմեդիա է դրա ամենաբարձ ժանրերից մեկն է հարցը ծխախոտի վնասի մասին չի ինքը ասում է ես ինքս ծխող եմ բայց գիննս կարկադրել է որ ես այսօր ծխախոտի վնասի մասին խոսեմ կարկադրել է այստեղ գինն էլ փոխաբերական է մենք ինքներս յուրաքանչյուրս մեր կյանքում անկախ ամեն ինչից մենք էլ գտնվում ենք ինչ-որ տարբեր բաների ազդեցության տակ եւ հայտնում ենք առանց մեր գիտակցության բայց հետո երբ որ հայտնվում ենք զգում ենք այդ կախվածությունը մեր մենք մեզ քշված ենք զգում դեպի անկյուն անկյունում քշված ենք զգում եւ նյուխինն էլ այդպիսի վիճակի մեջ է գտնվում եւ ունի 7 աղջիկ որը շփոթում է 13-ին են չէ բոլորը հա 13 ամսով ունեն ծնվել ինքը սա սարկազմ կա բան կա բայց հարցը դրանում չի սա պայմանականություն է սա մարդու այդ անհաջողությունն է դա բայց նաեւ կա իր ինքը ասում է ես բայց ես տխուր մարդ չեմ ես կյանքում ուրախ մարդ եմ ինչպես եւ Anton Pavlovich Չեխովը ինքը կյանքում շատ ուրախ մարդ է եղել։ Սովորաբար սխալ է, երբ որ Չեխովին այսպես մռայլ կիսատոնների մեջ են, չէ՞։ Եվ այստեղ այս նյուխինը կերպարը, որը քշվել է դեպի անկյուն, այդ հանկարծ զգում է, որ ինքը մենակ է։ Եվ կարող է ասել ինչ ուզել, ինչ ուզում է կարող է ասել, ինչ ուզում է կարող է անել։ Եվ այդ մարդիկ, ովքեր որ լսում են, ինքը փորձում է անկեղծանալ, խոսել իր մասին, ես չէ որ ես այսպես չեմ եղել։ Ինքը ամեն ինչ գիտի, ինքը դասավանդում է մաթեմատիկա, ֆիզիկա, աշխարհագրություն, ամեն ինչ, երկեցողություն, այդ երաժշտական դպրոցում աշխատում, ինքը ամեն ինչ անում է։ Փայտոջիլա բռնում, չգիտեմ, մկներին ապրում, կնոջ շանման տալի, հասկանում եք, դա եւ ես չեղը, այսպես ներկայացնելը ասելիքի մասին ասեմ հայտնվում ենք մենք յուրաքանչյուրս հիսա բոլորիս մասին է մեր բոլոր երբ որ գտնվում ենք մենք մենակության մեջ մենք փորձում ենք այդ ազատությունը զգալ երբ որ ազատությունը զգում ենք հետո հասկանում ենք ինչպիսի այսպես կախվածության մեջ ենք այս ամբողջ այս դեզերքում պիեսը սրա մասին է եւ ես փորձել եմ այդպես այդ փիլիսոփայությամբ չշեղվելով Չեխովից չնայած նորարարություններ կան ինքը ռեալիստական թատրոնին մոչի եւ չկա Չեխովին այդպես մոտենալ ինքը ֆանտասմագորիա է ինքը ամեն ինչ կարող է դառնալ միջատ դառնալ այդ մարդը անսպասելի բաներ են տեղի ունենում Մի խոսքով այդ նյութը ինձ ստիպեց, որպեսզի գամ այդ ձևաչափին եւ ասպարը ներկայացումից ներկայացում ես գտնում եմ նոր շերտեր։ Եվ այն բանին հասա, որ տղայիս հետ ներկայացան, որ դա ինձ համար շատ հետա եւ հանդիսատեսնել շատ լավ ընթունեց։ Ես ռուսերեն։ Իսկ տարբերությունը հանդիսատեսի կա՞, տարբերություն հայի ռուսի ինչպես ընթունեցին ձեզ։ Հանդիսատեսը հիմնականում ռուսներ են, ես դեռ ռուսերեն էի խաղում եւ այնտեղ ասում ան յուխինա, ես իմպրովիզացիա եմ անում, այն որ գրել են նաեւ հայերեն։ Հայերենով միջատների մասին հոտված։ Ես սկսում եմ հայերեն խոսել։ Այդ անցումը իրանց համար շատ հետաքրքիր էր։ Ես տարբեր երկրներում փորձում եմ այդպիսի բաներ անել, շատ լավ է արթունվում։ Ճիշտ է, այտենց երկրներ կա, որ ես լավ չգիտեմ այդ լեզուն, բայց որոշ բաներ փորձում եմ սովորել եւ իրանց համար դա շատ հետաքրքիր է։ Կարող է լինել այդպես, նյութը թույլ է տալիս։ Ինքը ամեն ինչ մասին գիտի, մաթեմատիկա գիտի, նոր ասեցի։ Եվ տարբեր լեզուներ գիտի, ինքը լատիներեն է, այնտեղ խոսում է Չեխովից է գալիս, ես ինձանից չեմ հորինում, էլի։ Ուղղակի ես կարծես թե եթե ուշադիր լինենք, բացում եմ ինչ որ շերտեր։ Հնեաբանները ո՞նց են, չէ՞, բեղումների ժամանակ բան են անում, շերտեր, մեկ էլ հոպ, ինչ որ մի հատ նոր բան գտան, վայ, նոր բան, հետաքրքիր։ Այ Չեխովն էլ այդպեսին, էլի, ու դեռ հելու չի սպառվել։ Հետաքրքրությունը։ Հանդիսատեսը իհարկե շատ լավ հետաքրքիր ձևով ընդունեց այս ամենը, իրանց համար նորարարություն էր եւ ինչներ ինձ համար շատ կարևոր այդ փառատոնին, որ փառատոնին մասնակցում են տարբեր երկրների ժյուրիներ,
հարավային Կորեայից կային, Կոսովոից կային, մի խոսքով ռուսներ շատ լուրջ մասնագետներ էին, թատերագետներ, Շուկինի դպրոցի դասախոսներ, թատրոնի գեղարվեստական ղեկավարներ եւ ճիշտ դիտողություններ էին անում, որը ինձ համար նաև հետագայում թույլ տվեց ես հասկանամ ինչ կարելի անել եւ ինչ չի կարելի անել հաջորդ ներկայացման, բայց միշտ անթատ նոր բաներ ա լինում այս ներկայացման, մոնո ներկայացման ընթացքում։ Իսկ ռուս հանդիսատեսին մասնակցել եմ, ես գիտեմ, Յալթայում եղավ, դա որտեղ էլի նույն այդպիսի լուրջ դեպքեր կային եւ շատ լավ ընթունվեց, շատ լավ ընթունվեց, ես շատ էի բան, հենց Չեխվի թատրոնում անվան, ես հատուկ էի գնացել այնտեղ, որովհետեւ շատ էի ուզում տեսնել Չեխ Անտոն Պավլովիչի Սպիտակ դաչան, այդ տանակը, որ ինքը կառուցել է եւ իր վերջի տարիները այդտեղ անցկացրեց, ինձ համար շատ բան էր էլի այդ հետաքրքիր էր այդ ամեն ինչը, ինձ ստիմուլներ տվեց, ինձ ես ռուս հանդիսատես հետ շփվելով հետաքրքիր է իրանց այդ կենցաղը, բանով մանրամասներս հիմա հետաքրքիր բաներ են ստեղծվում։ Իսկ ինչ հետաքրքիր մարդկանց հանդիպեցիք։ Օ, շատ հետաքրքիր, մենք նույնիսկ ընկերացել ենք, համացանցում ընկերություն ենք անում, մենք ուկրաինացի շատ հետաքրքիր մի հատ խումբ կար, որ իրանք շատ ասեցին, դուք հատուկ եք, ներկայացումը օգոստոսի 13-ին էր, այնտեղ խոսում է 13 թվականի, 13 թվին են ծնվելի աղջիկներս եւ այնն բան, մեր տունը գտնում է համար 13 տանը, բան դեսի Չեխվի հումորային բաներ, նա կապում այդ ինչ ասեմ, ինչ են ասում, ֆատալիզմ, հա, դրան է կապում, նախախնամության հետ է կապում, ու այդ օրը համընկավ, ասեցի, չէ, ուղղակի համընկել է, հենց 13 տիվ, ասեցին, հա, շատ հետաքրքիր, ասում, շատ, իրենք շատ հավանեցին, ասեցին, այդ ոնց է կարող, ոնց է գտել էլ այդ բաները, իհարկե բաներ կա, որ ասեցին, պետք է դրա վրա ուշադրություն դարձնել, ռուսերեն, որ խոսում, այնտեղ ռուսերեն շեշտադրություններ կան, բան կա, որ ես սենց այդակ, դա վարժ այդքան չի, ես ասեցի, դա ես հատուկ եմ անում, որպեսզի հաղթարեմ այդ խոչընդոտը, ինձ համար ասում վարժ խոսեմ, եւ ընդհանրապես հետագայում բան կա, որ անգլերենով նաեւ ներկայացնեմ, տեսնենք էլի, ինչ ուզում եմ ավելի այսպես ինտերնացիոնալ հանդիսատեսի առջև էլի ազատ լինել, ազատ լինել։ Իսկ խոչընդոտների չհանդիպեցիք ներկայացման հետ կապված։ Ուրեմն ներկայացման այս փառատոնի մասին, Աստրովսկի Ֆեստ, ես չգիտեի, որ այսպեսի հրաշալի ներկայան կա, փառատոն կա։ Ինչ-որ շատ լավ անցավ, շատ լավ ընթունվեց, շատ լավ ջերմ ընթունվեց հանդիսատեսի եւ մարդկանց, երբ որ քայլում էր այդ փողոցը, մոտենում էին քեզ, շնորհակալություն են հայտնում, դրանց բավականին դերասանի համար ուրիշ ոչ մի բան, մրցանակներ, բան հարկավոր չի, այդ դա ամենաբարձր գովասանքն է։ Ուրեմն այս փառատոնի մասին ես չգիտեի, ինձ այս փառատոնի մասին ասեց իմ լիտվացի գործընկերը, որը իմ պրեմիերային ներկա է եղել եւ շատ հիացել էր եւ իրա մոտ կանչեց, Լիտվայում եղել, Բելարուսիա, որտեղ գյուղարվեստական ղեկավարն էր Մանգիլովի, Սաուլիսի մասին է խոսքը, որը դիտելով իմ ներկայացումը ինձ միշտ այսպես փառատոնների մասին ասում, ջան, դու պետք է շատ տեղեր ցույց տաս, եւ այս փառատոնի մասին ինքը ինձ հուշեց եւ ասեց, ցանկանաս մասնակցել, ես ասացի, որ ամսին է, ասեց օգոստոսին է լինելու, ասի, ինչ լավ է, մենք այդ ժամանակ թատրոնները արձակուրդներ եւ շատ հարմար ժամանակ, ինչեր էս լոկդաուն վիճակները արդեն թեթեվացել էր, բան կարելի էր գնալ արդ երկիր, Ռուսաստան մանավանդ, ասի, հա, կարող էլ կարելի, այնտեղ ուրեմն այսպես է, իրանք հրավիրող կողմը հրավիրում է քեզ, բոլոր ծախսերը այնտեղ իրանք պետք է անեն, ինձ մնում է ճանապարհը ծախս այնտեղ եւ հետ դառնալ իմ եւ տղայիս համար, ու ասեցի կգամ, որովհետեւ ես միշտ դիմել նախարարության, այսպես իրանք օգնել են, եւ ես փոփոխություններից հետո, հեղափոխություն չեմ ասում, որովհետեւ չեմ համարում մեր մոտ հեղափոխություն ա եղել, փոփոխությունների հետ հետո փորձեցի դիմել նախարարությանը, որ ուսնանալ, որ կտան այդ գումարը, կգմս նախարարության, այո, որովհետև երկիր եմ բանանում, ներկայացնում եւ
ներկայացումը հաջող է անցնում եւ ինչու՞ չէ, այնտեղ մեր հարևան երկրների ներկայացուցիչն է, ինչու՞ մենք պետք է չգնանք մասնակցենք եւ մանավանդ ես գիտեմ որ հաջող է լինելու ու լավ ընդունվելու։ Մի խոսքով ես չեմ մեծամտում անում, ես հա իմես քանի տարի անցել ես փորձը ցույցատրել, ես վստահ եմ խոսում, որտեղ շատ եմ փորձել, ինքը հաջող է անցնում, ներկայացում է եւ լավ անցնում։ Եվ երկրի ներկայացնելու համար մանավանդ Անտոն Պավլոս Չեխով ինձ թվում է յուրաքանչյուր երկրի կառավարության համար շատ եւ ոչ թե կառավարության, երկրի համար այդպես մտածի դրա մասին, մշակույթ ներկայացնել։ Ինքը պետք է, եթե նախարարություն կա, ծառայ իր ժողովրդին, գտնի այդ մարդկանց, խոսքի մասին չի։ Իմ նման շատերը կան, որոնք չեն կարողանում գտնել գումար իրենց անձնական, դիմում են նախարարությանը, պետք է բոլորին աջակցել։ Իհարկե կա բան, մի հատ պետք է նայել արժի գնա թե չէ, բայց ես կենսագրությունը ներկայացում եմ, ես միանշանակ կարող եմ նման էլի եմ ասում, շատ մարդիկ կան, պետք չի դնել բյուջե ասել, որ չկա, բյուջեն չի հերիքում, մենք այս տարվա բյուջեն արդեն կազմել ենք, չգիտեմ, երբ որ փառատոն է լինում, երբ որ մի ամիս առաջ ինձ ասում են անսպասելի, ես ասում եմ հայով, ես հաջորդ ամիս կարող եմ գալ, ես դիմեցի նախարարություն, երկու անգամ նամակ գրեցի, որը ուշ ինձ պատասխանեցին, այսպես ուշացրեցին, որ դու պետք է դրամաշնորի մասնակցեք։ Ասում եմ, սիրելիս, հարգելիներ, դրամաշնոր դա ծրագրի համար է, ես մյուս ամիս պետք է գնամ, ինձ նախ ուշ եք պատասխանել, ուշ եմ պատասխանել, եւ երկրորդ նման դեպքում ֆորս մաժորային տարբերակ կա։ Նայում եք, տեսնում եք լավ ներկայացումը, խնդրեմ գնա, չի կարելի արվեստագետին նման բաներ առաջնել։ Մենք եթե խոսենք, եթե սովետական Հայաստանը երբ որ վատ վիճակի մեջ էր, երկում ֆիլմում էլ կա, ես շատ հեռու բաներ չեմ ասում, երբ որ Չարենցը պետք է գնար այդ իրական բանը, գնար մասնակցեր Մոսկվայում սիմպոզիումի կամ ուրիշ, մենակ Չարենցի մասին ես ինչ չեմ համարում, հասկանալի, արվեստագետի մասին է խոսքը, տարբեր արվեստագետներ կան, կինոգործիչ, այդ տարիներին, այդ սովի տարիներին Միասնիկյանը գումարներ չէր խնայում եւ տրամադրվում էր պետ բյուջեից, այդ վատ սովի եւ համաճարակի տարիներին յուրաքանչյուր այդ արվեստագետներին գործում էին Մոսկվա, տարբեր երկրներ եւ այլն եւ այլն, ներկայացնում էին մշակույթ, մշակույթի մասին էին մտածում։ Իսկ մեզ մոտ ինչ է կատարվում, մենք մտածում ենք մշակույթի մասին, բայց գիտեք ինչ կա, այսպեսի մի բան կա, անցյալում երբ որ կար բան, դեմ էինք եւ այլն, այսպեսի արվեստագետների խումբ կա, դեմ էին այդ իշխանությունները, չէ՞, չէին ընդունվում, ջոկողություն էին դնում, այսպես ասած, լավ, հիմա փոխվեց, հիմա ինչ է ջոկողություն դնում, հիմա էլ են ջոկողություն, այսինքն ես չեմ համարում, որ փոխապողություն է։ Այսինքն բայց խումբը, այդ արվեստագետները ի՞նչ անեն, պետք է մանկարենք, հա, այդքան չենք հնարավորություն չունենք, պետք է դուք մեզ ընդառաջեք, իսկ մենք քիչ բան չենք կարել, ես երկրից չեմ հեռացել, ես մասնակցել եմ ինչ իմ հայրենիքի հետ կապված բոլոր միջոցառումներին, ինձ այնց ինչ որ կա, պարտականություն որպես քաղաքացի կատարել եմ, ես իմ գործը անում եմ, աշխատում եմ տարիներ, քանի ինչքան տարիների փորձում եմ, չի կարելի այդպես, ես մենակ իմ մասին չեմ խոսում, անտարբեր վերաբերվում եմ իմ մասին, ես ինձանից ելնելու բոլորին գործընկեր, այդ խումբը բա ի՞նչ անի, սև ու սպիտակ են, չէ՞ ասում, կա այդ սև ու սպիտակ, իրանքին ինչքան բան անեն, առաջել էր այդ սև ու սպիտակը, այսինքն հեղափոխություն չի եղել, փոփոխություն եղել է, բայց չակերտների մեջ, բայց մշակույթի, սպորտի, գիտնականները բա ի՞նչ անեն։ Այո, ես դեմ եմ խոսել, ես քննադատ եմ, ոչ թե դեմ, այլ քննադատություն, առողջ քննադատություն, հիմա բա ինչու եք այդպես անում, ես էլ տեսնում որ քննադատ, առողջ քննադատություն, այսինքն այսպես կարող եմ քեզ խոչընդոտել, ես կարծում եմ որ ավելի ջուրին պետք է լինի, ավելի ճիշտ մոտեցում պետք է ցուցաբերեն, բայց իմ նամակին ուշացրեցին, ուշացրեցին եւ ներողություն խնդրելու, մենք չենք տարվա բյուջեն թույլ չի տալիս, ինչի մասին է խոսքը, ինչ բյուջե դա, գնալ գալու այդ գումարի, ինչ գումար է դա, ոչ մի բան, եւ ես դա ռուսներին ասեցի, ռուսական կողմին, իրանք ասեցին որ խնդիր չկա, դուք միայն եկեք, մենք ուրախ կլինենք, որպեսզի ձեր ներկայացումը մեր այս
հրաշալի ներկա, ձեր հրաշալի ներկա, իրանց խոսքերն եմ ասում, առանց չեմ ուզում գլուխ գովալ, մեն այս փառատոնին մասնակցի, մանավանդ որ իմ լիտվացի գործընկերը բարեխոսել չէ, առաջարկել էր, ճիշտ եմ ասում, դերաշխավորել էր եւ մի խոսքով. Իրանք ասացին, որ պետք է մասնակցեն եւ այդ ծախսերը իրանց վրա վերցրեցին։ Այս նման անտարբեր վերաբերմունքը մշակույթի գործչի, դերասանի, ռեժիսորի նկատմամբ ինչու է պայմանավորված։ Վերջերս Արցախյան թատրոնն էլ էր եկել եւ նույն ԿԳՄՍ նախարարությունը ներկա չէր այդ ներկայացման անգամ չներկայացան։ Հա, ես գիտեմ, ո Կարինե Քոչարյանն է մասնակցել, որին ես գիտեմ, ճանաչում եմ։ Ոչ միայն դուք եք արհամարվել, կներեք որ այդպես եմ ասում, արհամարվել է նաեւ Արցախի թատրոնը։ Դա ինչով է պայմանավորված, ինչն է խնդիրը, չեն հասկանում ընդհանրապես, թե չեն ուզում հասկանալ։ Ծիծաղս է գալիս, գիտեք ինչ, հիմա ներկա մարդիկ, ովքեր որ գտնվում են այնտեղ նախարարությունում, իրանք այդտեղ միշտ չեն մնալու, դուրս են չեն գալու այդտեղից, մի լավ բան արեք, հետո մարդիկ ձեր հետևից լավ բան արի ասեն, էլի։ Նախկիներին եք ասում, էս են արել, բայց նրանք ավելի ճիշտ էին աշխատում, տենց ասեն։ Ինչեք հիմա դուք վատ աշխատում, նախկիններին այդքան քննադատել գիտեք, բայց դուք ինչ եք վատ աշխատում, վատ են աշխատում եւ այսպես արհամարված, եւ այսպես արհամարված, ոնց կարամ իրան, ես եմ իրանց արհամարում, հասկանալի է, բայց վերաբերմունքն է այդպես երկու, այդպես պիտի չլինեն, իրանք պետք է ծառայեն մեզ, ծառայեն իրենց ժողովրդին, ոնց որ ես եմ ծառայում իմ ժողովրդին, նրանք ինձ հնարավորություն պետք է տան, որ ես լավ ավելի աշխատեմ, միթե չեն հասկանում այդքան բանը, եթե ես քննադատում եմ, ու իրաց դեմ եմ, եւ նրանք կարող են ասել քննախնդիրորեն մոտենալ, նախկիներից ինչով է տարբերվում այդ դեպքում, քննադատում եք նախկին, փոխվեք, այո, նրանք առաջ տենց էին, տես բան կար, ինչ որ բան էին անում, իրանց կողմն էին քաշում, վախաստում են, էս էին անում, հա լավ հասկացանք, այդ մեր չեմ ուզում խորանալ, հիմա ինչ եք անում դուք, թատրոն են փակում, հա թատրոն են փակում, թա որը հիմարություն է, ես խոսել եմ, ասել եմ, որը շատ սխալ է, Արցախյան թատրոնն է ներկայացնում, ձեզ չեն ուղարկում, ինչ չեք գալի, յուրաքանչյուր գործ պետքա գնալ խրախուսեն, եթե վատ են աշխատում, խրախուսեք ձեր, այսպես ասած, ներկայությամբ, ես ինձ չեք ներկայացնում ձեզ այն, բայց գալով պաշտոնական բան տալով խթանում եք ինչ-որ, դուք լավ էլ գիտեք ինչ եք անում, խթանում եք, չէ, ինչ-որ հոգեբանորեն ազդեցություն եք ունենում, լավ, նյութականը մի կողմ թողնենք, բայց հոգեբանորեն այդ ազդեցությունը, ես նոր ասում իրանց, ոչ, իրանք շատ լավ էլ գիտեն, ուղղակի այսպես չգիտեմ ինչով են զբաղված, բաներ են անում, որ իրոք պետք չի, պետք ազգային, ճիշտ մակարդակի վրա դրվի յուրաքանչյուր աշխատանք, ազգայինը պետք է առաջնային լինի, մանավանդ ես մենք, որ հիմա վատ վիճակի մեջ ենք, ես չեմ խոսում խրախուսվի համաշխարհային արժեք ներկայացնող հեղինակների, ես ներկայացնում եմ, ես քան փորձ ունեմ, դուք էլ այդ աղջիկը, որին զանգեց այդ բանը, ինքը աստղ չգիտեր, ես ուրեմն գնացել, ինչ եմ արել, ոն, իսկ ով որ գիտե ձեն չի անել, հասկանում եք ինչա կատարվում, իսկան իմ ու ձերն է, իմ ու ձեր, իմ մերոնցից ես, թե մերոնցից չես, ես հաստատ կա էլ այդ նախարարությունում, որը ԿԳՄՍ-ը, որը ես միացումը շատ սխալ եմ համարում, թող առանձին լինի, հիմա գյուղատնտեսությունն ի՞նչ է կատարում, գյուղացին խաղողը բերում, ասում է չգիտի ինչ անում է, ստեյց ընդենք շու, ստեյց ընդենք շու, գնան դեղ, մենք ի՞նչ կապ ունենք, էլ ընդեյց ընդեյակ շու, ես խեր ասում եմ, չորացավ ես, ի՞նչ ենք անում, ես մեզ ենք չէ վնասում, դուք ձեզ եք ապահովում, հա, ձեր ծալում եք, քաշում եք մի կողմ, դες չի։ Այդ անտարբերությունը գյուղատնտեսությունը, գյուղանախարարությունը, առանձին նախարարություն է, պետք է զբաղվեք կոնկրետ խնդիր, նույնը մշակույթը, կոնկրետ խնդիրներով պետք է զբաղվեք, իսկ նա միացրեցին, ես հենց համընդհանուր իմ նամակը, որ կարող էին շուտ պատասխանել, ամիսներ, շաբաթներ տևեց, ուշացրեցին եւ վերջում ասացին, որ մենք չեն կարող, անհիմն պատասխաններ, այս արդեն է, Սիրելի ջան, պետք է բարձրաձայնել, պետք է խոսել եւ մենակ իմ մասին չեմ խոսում, ես իմ գործընկերների մասին եմ խոսում եւ շատ եմ ցավում, ենք շատ մեծ պոտենցիալ ունենք, մանավանդ այս պատերազմից հետո մենք պետք է տոկանք, մենք պետք է
մշակույթ ներկայացնենք, մենք պետք է գիտելիքի վրա ուշադրություն դարձնենք, մենք յուրաքանչյուրս աշխատենք մեզ վրա եւ փորձենք ամեն մեկս մեր գործը լավ անել, շատ լավ անել։ Իսկ կան այդպիսի նվիրյալ մարդիկ, կան, բոլորս ենք, ես ամեն տեղ տեսնում եմ, պետք է մարդկանց չնեղացնել, օգնել, քննադատել առողջ քննադատություն, ես ընդունում եմ, թող իրանք էլ ընդունեն։ Դա խթանումա, դա արդյունաբերումը նրան, որ արդյունավետ աշխատանք են կատարում։ Եվ մեր հայրենիքի համար պետք է ծառայենք։ Եթե խոչընդոտում են մշակույթը ներկայացնելու, մեր հայրենիքի մշակույթը ներկայացնել, թեկուզ Չեխովի ստեղծագործությամբ ինչի մասին է խոսքը, ինչ ծառայելու մասին է խոսքը։ Հա, ճիշտ եք ասում, Ունի ջան։ Եվ մշակույթի գործիչներին հիշում են այն ժամանակ, երբ իրենց քարոզարշավի շրջանն է լինում, այդ ժամանակ լավ հիշում են։ Դարձնում են խաղալի, գործիկ, արվեստագետին մի է աստիճանի հասցրեք, նախկիններն էլ էին անում, մեդալներ էին տալիս։ Միշտ եղել է դա։ Հա, եղել է, այո, ցավոք սրտի չի փոխվում այդ ամենը, կա այդ բանը, էլ այդ եռանկյուն իշխանություն անհատ ժողովուրդ այդ բանն է, չէ՞, դասական։ Այսինքն այն հայտնին անաստան ֆերմա գործնա, չէ՞, Ջորջ Օրուելի, որ անասուններն են ուզում հեղափոխություններ, հեղափոխություն, բայց իրականում մարդկանցից ոչ մի բանով չեն տարբերվում։ Այսինքն նորից եկանք հին աշտակին, չի կարելի այդպես անել։ Ինչու պետք է, ես նայում եմ ուսումնասիրում եմ ուրիշ երկրներ, ինչ որ խթանում են, ամենեն, ես գնում եմ փառատոներ, ասում եմ դուք ո՞նց եք այդ բան պետությունն, բայց ես ինչ այնց արժեք չի ներկա, բայց այդ տվյալ արվեստագետին օգնել է պետությունը, ինքնին շատ լավ ազգում։ Իսկ մենք քիչ ենք, չէ՞, կալթատ ասում են քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, բայց քիչը պահպանեք, էլի երկպառակտություն, ջոկողություն դնել, դա հանցագործություն է, պետք է մի բռունց դառնալ։ Ոչ արվեստում, ջոկողություն էլի թող դնեն, էլի ինչ որտեղ կարող ենք հասկանալ, բայց արվեստում, երբ որ ներկայացնում ես երկիր, այո, ջոկողություն, դա արդեն ծաղելի է եւ ահա տարբերություն են դնում, ինչ որ դու ովա բան sense, հա բան ակտիվ չի եղել, հա ինչու պիտի ակտիվ դինեմ ձեր քարոզ արշավ, ես ոչ մի քաղաքականության չեմ պատկանել, ոչ մի կուսակցության մեջ, այսինքն դա նշանակում է պետության այրերը ինձ պետքա չընդունեն, բան չանեն, ով ասել։ Չնայած ես ասում եմ առաջ, որ այդքան քննադատություն, հեշտությամբ բանավոր խոսքով է հարցը լուծվել։ Դե հասկացող մարդ է եղել։ Իհարկե։ Արվեստից, մշակույթից, հատկապես թատրոնից, եթե թատրոնից օրինական, օրինական ձևով։ Իսկ մենք տեսել ենք հեղափոխությունների ժամանակ պատմության մեջ խելոք ղեկավարները կենտրոնանում են մշակույթի վրա, գիտության վրա, եւ ոչ թե օդ են կրակում, օդ, խոսքով օդեն են, օդ են կրակում, այնպես չի կարի, գործով։ 44 օր խոսքով երկիրը կառավարեցինք, չէ՞, ձեր քրոջ որդին էլ զո։ Այո, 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 ես հիշում եմ անցյալ տարի դուք հարցազրույց վերցրեցիք պատերազմի մասին, այո, ես վստահ եմ, որ պիտի հաղթենք, բայց ցավոք սրտի բանից պարզվեց, մենք իրոք հաղթել ենք, զինվորները, մեր հայ զինվորները, իմ հանձինս, իմ քրոջ տղան հաղթել են, իրանք հաղթած մարդիկ են, հավերժ իրանց փառք, իրանք հաղթել են, այ ովքեր են իրանց մեջքին, ովքեր որ կանգնած են եղել, այդ մարդիկ պարտվել են, այսպես ասած մեջքը, ինչ մեջքի մասին, որ այդ մեջքը արդեն գիտեն ինչ պետք անեն, ոնց հարկեր, այդ է ցավալին, բացվում է, չէ, տարիներ անցնում, բացվելու է, դրանից չեք խուսափելու դուք, ինքևորս այդ տղայիս, քրոջս տղայի այդ ջոկատը, որ ամենայն շատ զոհեր տվածն է, Ջաբրայելի ջոկատի, այդ գնդի հրամանատարը ոչ մի պատասխանատվության չի եկել առա, չի եկել, ասում են ինչ-որ հրամանատար են բան արել, անուն չեն տալիս, զենք ա գնել, որը չի պայթել, չգիտեմ ինչ, այսինքն այդ ժամանակ նախարար չի եղել, շտաբի պետ չի եղել, բայց շտաբի պետին գիտեք, չէ, դրանց պետք է առաջին երկու պատասխանատվության կանչել։ Իսկ այդ մարդիկ չկան, ինչ որ անուններ են ասում, ու սենց օդի մեջ կրակոցները, կոնկրետ բան չի արվում, եթե մենք չգնահատենք իրավիճակ, ինչ եղավ մեզ այդ բան, չհասկանանք, այսինքն մենք ապագա չունենք, չգիտեմ։ Մեր կորուստներ ես համարում եմ,
99 թվականի հոկտեմբերի 27-ից այդտեղից մենք սկսեցինք անկում ապրել։ Մենք չգնահատեցինք այդ իրը, ոչ մի մալ չեն թողնում, որպեսզի գնահատվի այդ ամեն ինչը։ Ճիշտ, եթե ախտորոշում չլինի, այդ հիվանդությունը չի բուժվի երբեք։ Անթաց ծածկադմփոց, անթաց ինչ որ վախի մտնելով, այնպես էսպես երկիր չէ, չես կարոցի, մենք այնպես ապագա չենք ունենա։ Մենք պետքա ճիշտ ախտորոշենք, ինչա կատարվում մեր շուրջը։ Չստենք ինքներս մեզ, թույլ չտանք ստել, չստել ժողովրդին, այլ նվիրված աշխատել, նվիրում։ Իսկ կար այդ մի պահ եղավ, այնպես հավատացին, բան, բայց բանից բացվում է, որ չգիտեմ։ Չգիտեմ, ես չեմ համարում, որ հեղափոխություն ա եղել, ցավոք սրտի։ Իսկ ես կուզենայի, որ հեղափոխություն, այսինքն այդ ամեն ինչ մանիպուլացված է, չգիտեմ։ Դրանից հետո էլ ժողովուրդը ոչ հավատա, ինչ-որ մի նոր ղեկավարի, ինչ-որ մի նորության, բնական է, դրա համար ժողովուրդը ջարդված վիճակ է, տխուր վիճակ է։ Իսկ մենք մշակույթով մեր պետքա ոտքի հանենք, մարդկանց իրա մենք միսիա ունենք մեր վրա, մեր արվեստագետ, մեր մասնագիտություն դա, որ մենք մեր գործով մարդկանց չթողնենք այս վիճակի մեջ։ Այս խոչընդոտն է, պետք է հաղթահարել, հաղթահարել։ Ինչպես էս գիտեական քաղաքականության, որ ես չեմ սիրում խոսել, բայց լծված բան կար, էլի լծվել էր, և դա պետք է ասել, որպեսզի նման բաներ չլինի։ Մենք ինքներս պետք է չվախենանք ինքներս մեզ քննադատորեն մոտենալ, և ինքներս մենք ամեն քայլափոխին փոխել մեզ, և այդպես ավելի ճիշտ կլինի, էլի։ Եվ նորից անդրադառնանք Չեխովին, այնտեղ միշտ Չեխովի ստեղծագործություն խոշորացույցով մարդու անհատի վրա է կենտրոնացնում։ Բոլոր հարցերը այդտեղ են յուրաքանչյուր։ Եվ մեղադրում են կենցաղային մանրուքները, չէ՞, շատ մանրամասը նկարագրելու մեջ, ինքն էլ պատասխանում էր այդ հարցին, ասում էր, չէ՞, որ այդ մարդը ուտում է, խմում է, հիմարություններ է անում, այ դա է հետաքրքիր ցույց տալը։ Մարդը առանց այդ թուլությունների հնարավոր չէ։ Մենք բոլորս մենք շրջապատմենք, մենք ինքներս մեր մեջ ունենք այդ թուլությունները, բայց ինչպես պետք է հաղթահարենք այն իրավիճակները, երբ որ մենք ընկնում ենք ինչ-որ հանգամանքների մեջ, չէ՞, պետք է մարդկային արժեքները չմոռանանք, մարդկային այդ արժեքները չմոռանանք, չստենք ինքներս մեզ, չփորձենք վնասենք դիմացինին։ Ինչ ծրագրեր ունեք հետագայում։ Ես ուզում եմ հայրթական իմ մոնոներկայացումը անել, Հրանտ Մաթևոսյանի գործն եմ շատ ցած մեջից լծված, որ ուզում եմ շատ անդար, շատ երկար ժամանակվանից ցած փորձում եմ անել, ինչ բարդա, բայց մինչև ես չզգամ պատրաստեմ, մեծ ամուր ստեղծագործության մասին է խոսքը, որ ուզում եմ մոնոներկայացում անել, և դա պետք է շատ պատասխանատու ստեղծագործությունի, հենց այնպես ես չեմ կարող, էլի։ Պետք է շատ լավ մեջս պատրաստվի այդ ամեն ինչը, որ ես կարողանամ ճիշտ ձևով, չստեմ, սուտ բան պետք է չլինի այդտեղ։ Մանավանդ Հրանտ, եթե Հրանտի գործն ես ներկայացնում։ Այդտեղ շատ-շատ հարցեր կան, շատ հարցեր կան Հրանտ Մաթևոսյանի այս ստեղծագործությունները, ես խորհուրդ կտամ անդադ կարդալ։ Կա կենտրոն, որը կենտրոնը էլի նախարարությունը, խնդիրները կա, ես ուզում եմ դրա մասին, էլ ձգձգում են։ Հրանտ Մաթևոսյանի կենտրոն պետք է բացվեր, և այնտեղ գիտեք ինչ հետաքրքիր բան ա մտածել Դավիթը տղան։ Մշակութային կենտրոն ա դա, մարդն բեմահարթակ կա այնտեղ, ընթերցանության անկյուն կա այնտեղ, բազմաֆունկցիոնալ կենտրոն ա։ Պետությունը առաջի հերթին նման կենտրոնները երբ որ ստեղծվելա, բայց պետք է շատ ավելի մեծ ուշադրություն դարձնի, և ես դա միջազգային բան պետք է դառնա, արդեն հրավիրվեին տարբեր, իսկ դա օֆիցիալ դեռ չի բացվել, հասկանում եք, ծիծաղելի է, շենք ամեն ինչ պատրաստվել է, բան, բայց չի գործում, արդեն միջազգային համբավ պետք է ձեռք բերեն, հասկանում եք, Հրանտ Մաթևոսյան ինքը ճանաչում են դրսում, իսկ կենտրոնը արդեն պետք է այսպես տարբեր միջազգային կազմակերպությունների հետ աշխատել, և ներկայացվեն, հրավիրվեն, մենք գնայինք, իրանք այն այս կապերով ա ստեղծվում, այս կապերով են ճանաչում Հայաստանը, այս կապերով ենք մենք մեր այս
այս խայտաբղետ էս աշխարհում մենք մեր տեսակը ներկայացնում։ Շնորհակալություն մեր հավર્տման համար։ Ես եմ շնորհակալ, սիրելի Նունե ջան, խաղաղություն մեր ազգին։ Ես կցանկանամ եւ առողջ լինենք, կարողանանք բոլոր այս հաջող խոչընդոտները հաղթահարենք եւ ժպիտով եւ լավը դիմացինին մենք մեզ չստելով փորձենք կառուցենք մեր ապագան։ Երբեք պետք չեն կճվել, եղել են ավելի շատ դժվար պայմաններ, բայց հաղթահարել ենք, չէ՞։ Այս անգամ էլ կհաղթահարենք, չնայած ցավալի կորուստներով, բայց պետք է հաղթահարենք, իրավունք չունենք մենք տխրելու, ընկճվելու, երբեք։ Իսկ երբ որ հնարավորություն կա անելու, այդ հնարավորությունը տեսնում ես ուրիշին օգնել, պետք է օգնես։ Մենակ քո մասին, դու դիմացին օգնելով քեզ էլ ես օգնում։ Սա շատ կարևոր բան է։ Այնպես որ եկեք իրար օգնենք։ Ես շատ շնորհակալ եմ, դու միշտ հրավիրում ես ու ես մեծ սիրով գալիս եմ հաճույքով, գալիս եմ քո հարցազրույցներ։ Շնորհակալություն։ Մայրուն Հրաչաղասանյանի անվան թատրոնի դերասան, ռեժիսոր Արա Գևորգյանը։